ես ցնցված եմ, ինձ ասացին, որ իմ տեսքն արհեստական է, պատկերացնում եք? Հապա! Կամպինյոն ամբողջական! Կամպինյոն կտրատված! Սնկեր, ինչ վիտամիններ ունեն? B1, B2, B-Nivella! Վիտամին C, B... Իսկ ինչում ես ընկերի առավելությունը, շատ հետաքրքիր եմ։ Կիմանաք, երբ դիետայի անցնեք։ Մենք աճում ենք ձեզ համար։ Սպիտակ գլխարկ։ Վիտամին E, B, B, B,